արվեստը նույնպես մեծ հետք է թողնում նկարիչներին։ Մարտի 17-ին Գաֆեսճան արվեստի կենտրոնում բացվեց Հայաստանի ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի արտացոլումներ ցուցահանդեսը, նշանավորելով արվեստագետի 75-ամյա հոբելյանը։ Արվեստաբան Էլիզաբետ Շիրինյանը քվանտ վարժարանի 7-րդ դասարանի աշակերտների հետ էքսկուրս է կատարում ցուցասրահով, նրանց ներկայացնելով նկարչի կտավներն ու ստեղծագործական ուղին։ Ես փորձել եմ պատկերել ինչ որ ճախրող էակի։ Կարծես Սա գարնանային կարնավալ ծրագիրն է, որը նախատեսված է տարիքային երկու խմբերի 7-ից 13 և 14-ից բարձր դպրոցականների համար։ Կրթական նախաձեռնության շրջանակում կենտրոնը համագործակցել է Ռոբերտ Էլիբեկյանի հետ։ Նրա մասնակցությամբ մշակվել են ծրագրի ստեղծագործական մոտեցումները։ Արվեստաբանը մասնակիցներին պատմեց, որ այստեղ ցուցադրված են հեղինակի կյանքի տարբեր փուլերում վրձնած գործեր, հիմնականում իմպրեսիոնիստական դրսևորումներով։ Պատանիներն իմացան, որ Թբիլիսիում արվեստագետների ընտանիքում ծնված Էլիբեկյանը Թիֆլիսյան դպրոցի առաջատար ներկայացուցիչներից է։ Բեմելից առաջ հետնաբեմում կտավները, հայելու մոտ զարդարվող կանաց պատկերները խոսում են բեմական գործունեության հետ արվեստագետի սերտ կապի մասին, թե ինչպես են պատանիներն ընկալում կտավները կմեկնաբանեն իրենք։ Շատ յուրահատուկ նկարներ են, քանի որ նկարներում կան խառը խշտի գույներ և պետք է լինել շատ ուշադիր, որպեսի հասկանալ նկարի իմաստը։ Տեսա դեմքեր, այդ ու կանանց դեմքեր, այդ ավելի շատ Եվի արտահայտում է այդ նկարիչի խորսերը կանանց հանդեպ, եթե ինք արդյունքով, եթե ինք նա սիրահարվել էր, սկսել էր աշխարհին նայել ուրիշ աչքերով։ Մի անգամից երևում է այս նկարների մեջ, որ փոքր ժամանակ Ռոբերտ Էլիբեկյանը եղել է, անթատ միշտ եղել է թատրոնում, քանի որ շատ նկարներ հենց թատրոնի և կրկեսի մասին էին։ Ծրագրի երկրորդ մասը շարունակվեց կենտրոնի ստեղծագործական սրահում։ Մասնակիցները նախքան ստեղծագործական մասին անցնելը դիտեցին տեսանյութ նկարչի բեմանկարչական աշխատանքների և թատերական ներկայացումների հերոսների մասին։ Իմացան, որ գեղանկարչական բեղմնավոր գործունեությանը զուգահեռ Էլիբեկյանն աշխատել է նաև որպես բեմանկարիչ Հայաստանում և արտերկրում ձևավորելով բազմաթիվ ներկայացումներ։ Միևնույն ժամանակ նա մի շարք հայկական ֆիլմերի բեմադրող նկարիչ է եղել։ Ընդհանրապես մեր կրթական ծրագրերի գլխավոր գործառույթը կրթությունն է և այս անգամ էլ մենք փորձենք նրանց ներկայացնել նկարչի նոր ստեղծագործության այդ նոր բնագավառը բեմանկարը և ինչու՞ չէ դառնալ մի քիչ բեմանկարիչ և թատրոնի այդ մասը կազմել։ Մատիտներ, թղթեր, սոսինց, զարդեր ու լունքներ, սեղանին դրված այս պարագաները պատանիների երևակայությամբ ու ձեռամբ ժամերանց վերածվեցին դեկորատիվ գլխարկների, դիմակների, հովհարների։ Մենք այստեղ այս սենյակում տեսանք նրա էսքիզները, որ գծել էր նախքան բեմի վրա տեղադրելը։ Շատ հաճելի էր տեսնել, թե ինչպես է մարդը իր ամբողջ մանկության ընթացքում ձեռբերած փորձը արտահայտել էսքիզներով և նկարներով։ Մեր դասարանին սա մեծ փորձ տվեց, քանի որ մենք կարողացանք ծանոթանալ նկարիչին, նրա կենսագրությանը և գործունեությանը։ Ծրագրի մյուս մասնակիցների համար հանձնարարություններն ավելի բարդ են, համապատասխան իրենց կարողությունների։ 14 տարեկանից բարձր պատանիները կդիտեն տեսանյութ, կերպարվեստում Թիֆլիսյան դպրոցի պատմական ու ոճական առանձնահատկությունների և այս համատեքստում Ռոբերտ Էլիբեկյանի արվեստի դերի մասին։ Նրա թատերական կերպարները նորից պիտի այս անգամ ստեղծվեն մեծ չափերով հաստ վարաթղթի վրա, որի դեմքի հատվածը բացակայում է, և այս թատերական այս մոդելները պիտի կենթանություն ստանան մեր կրթական ծրագրի ընթացքում, տարբեր հետաքրքիր նյութերի միջոցով, միջայլոց այս բոլոր էսկիզները արել է հենց ինքը, վարպետ Ռոբերտ Էլիբեկյանը, և ինքն էլ խոստացել է գալ և մասնակցել այս ծրագրին։ Բացի դպրոցական այցելություններից կազմակերպվում են նաև ընտանեկան կրթական ծրագրեր։ Մասնակցությունն անվճար է, պարզապես պետք է գրանցվել նախապես։ Անուշ Առաքելյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։